Aftershock guarded there. Im Karthi Thor. Gorzarka. Baba Kami. Luch. Yev. Dirakan Gorzarka. Postunali Gorzarka. Mienu Jamanak Manzamega in Hamalire. Bolori Samar. You are country Samar. Tanke. Շատ հարազատ եւ կարեւորագույն քաղաքացի։ Եվ յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր երևանցի, յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացու համար, բոլորիս համար այդ կարգի նշանակությունը շատ մեծ է։ Ուստի նաեւ դրանով է պայմանավորվում մեր քաղաքացիների, մեր փորձագետների որոշ մտահոգությունը։ Սա էլ է պատմությունը։ Բայց միևնույն ժամանակ գտնում եմ, որ ունենք մենք այս հարցի շուրջ, այսինքն մենք հասարակությունը, եւ նաեւ հայտարարությունների անունները, հա, մի մասնակիցները ունեն ինֆորմացիայի պակաս։ Եվ այդ ինֆորմացիայի պակասը հանգեցնում է ազգի բարեկամներ որոշակի շահառուներ։ Հիմա բերեք ավելի պարզ խոսեմ։ Նույնիսկ չկենդրոնանալով այդ ներդրումների մեջ, ներդրումները բավականին լուրջ են։ Պայմանավորվում նախատեսված է շուրջ 100 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում, որի նպատակն է նոր կյանք հաղորդել մարզամերկային համալիրին, նոր միջավայրը մեր մայրաքաղաքին, նոր զարգացման հնարավորություններ ընձեռել այդ կառույցին, որը բոլորիս համար շատ թանկ է։ Եվ ես համոզված եմ, որ այսօր այն մարդիկ, ովքեր որ առանց ինֆորմացիայի շահարկումներին անում կամ գնահատականներին տալիս միգուցե, մենք բոլորս երբ գա արդյունքը եւ տեսնենք, ներողամատորեն կհիշենք դրանց այսօրվա կամ երեկվա հայտարարությունը։